Էլեկտրական ցանցերը զավթեցին Սամվել Կարապետյանից, որ ի՞նչ անեն։ Վաճառելու են Թուրքիային, դա իր նպատակն է, կործանի Հայաստանը։ Սյունիքն էլ ա տալու, Տավուշն էլ ա տալու, սաղ տալու։ Ես չգիտեմ ինչի համար խլեցին, որ իրանց նպատակներին ծառայի երևի։ Եթե մարդը ճիշտ կառավարում է, այդ ինքը ստեղծել ա, ինքը կառավարում է, ինչի համար են խլում։ Ինքը եթե իր հարկերը ժամանակին մուծում է, իր ժողովրդի մասին մտածում է, ինչի համար են խլում մարդուց։ Կառավարությունը դրա համար է, որ չպաշարող ժողովրդին ուղղություն ցույց տա, որ աշխատեն, ոչ թե բերի մի պարկ ալուր տա ու ասի դրանով գնացեք ապրեք։ Չեմ իմանում ինչ պետք է անեն։ Հեսա վաղը մյուս օր կտեսնենք ինչ պետք է անեն։ Հեսա այդ ցանցերն են զավթել, տեսնենք ինչ են անելու, ցրիուցան են անելու, ոնց են կառավարելու։ Ցանցերը զավթեցին, մյուս օրը, երբ էր երեկ, ասում է արևի բանի մասին, էլեկտրոէներգիայի մասին։ Նորմալ բան է, երեխ ոնց մանկապարտեզի ինչ որ даже դպրոցական չի էլ, ինչ որ անհասկանալի ինչ որ խոսակցություն է։ Ում հետ է խոսում, ինչ անելու։ Չգիտեմ, չեմ կարող ասեմ, բայց եթե ինքը ընտրվի, միգուցե հետ վերցնի։ Շատ մեծ սխալ են թույլ տվել։ Շատ մեծ սխալ են թույլ տվել։ Մի նպատակ ունի, որպեսզի հեծը հանձնի Ադրբեջանին։ Հասկացա՞ր։ Միասնական էլեկտրական ցանցի մասին եք խոսում։ Հեծը հանձնի Ադրբեջանին, ատոմը հանձնի, ատոմակայանը հանձնի Թուրքիային, հիմա էլ են արդեն գնացել է Պուտինի մոտ, որպեսզի մեր երկաթգծերը հանձնի Ղազախստանին։ Այն երկրները, որ մեր թշնամիներն են։ Իսկապես մեր թշնամիներն են։ Եւ նրա այս բոլոր քայլերը տանում է մեր թշնամի երկրների ծրագրի հիման վրա։ Իրենց ծրագրով է ինքը ասում է նրա թուրքը երաժշտության տակ է պարում, այսպես ասած։